Բարև ձեզ, ես Լևոնն եմ Թադևոսյան, քան ակադեմիայի հայաստանյան գրասենյակի տեղայնացման համակարգողը։ Այժմ մենք ունենք նյութեր եւ տեղադրացրել ենք նյութեր բոլոր STEM առարկաներով՝ ֆիզիկայի, կենսաբանության, քիմիայի, մաթեմատիկայի։ Այդ նյութերը հասանել են մեր կայքերում։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի 1-ից դպրոցներում ներդրվելու է կրթական նոր չափորոշները, որոնք ազդելու են STEM ոլորտի գրեթե բոլոր առարկաների վրա։ Մեր հարթակում տեղայնացված բոլոր նյութերը համապատասխանում են այդ չափորոշներին եւ նրանք հնարավորություն են տալիս ձեզ եւ ձեր երեխաներին ուսումնասիրել այդ առարկաները ոչ միայն գրքային նյութերով, այլ նաև նոր 21-րդ դարին համապատասխան նյութերով, որոնք ավելի հետաքրքիր կլինեն թե ուսուցիչների, թե երեխաների համար։ Այդ նյութերը ոչ միայն տեսական են, այլ նաև փորձնական։ Երեխաները կարող են նայել, թե ֆիզիկայի կամ կենսաբանության կամ քիմիայի որևէ առարկայի ինչ-որ թեմայի փորձեր ինչպես կատարել, որոնք են այդ տեսական նյութերի գործնական ներդրումները։ Իմ ուսումնական տարիների ժամանակ մենք չունեինք հնարավորություն բացի դասագրքից ինչ-որ մի ձև սովորել որևէ նյութ։ Եվ այժմ քան ակադեմիայի շնորհիվ մենք փորձում ենք տրամադրենք բազմակողմանի այդ նյութերի ուսումնասիրությունը։ Այսինքն, եթե ձեր երեխան տեսողականն է ավելի լավ ընկալում, ապա նա կարող է դիտել ինչ-որ տեսանյութեր որևէ թեմայի հետ կապված։ Եթե ինքը ավելի լավ է հասկանում կարդալով, ապա կարող է կարդալ մեր հոդվածները։ Եթե ավելի լավ է գործնական աշխատանքներով սովորում դասը, ապա կարող է անել վարժություններ։ Եվ լավագույն կոմպոնենտը դրա կանոնն է նրանում, որ դուք որպես ծնող կարող եք հետևել ձեր երեխայի առաջընթացին, հետևել թե որքան ժամանակ է նա ծախսել մեկ կամ երկու խնդրի վրա, ինչ փոփոխություններ անել նրա ուսումնական գործընթացում։ Բացի նրանից, որ մեր նյութերի որակի վերահսկումը կատարվում մե Ամերիկայում, այսինքն այն նյութերը, որոնք մենք տեղայնացնում ենք, արդեն ստուգվում են լավագույն համալսարանների կողմից, մենք նույնպես Հայաստանի լավագույն մասնագետների օգնությամբ որակի վերահսկում են կատարում, որպեսզի նյութերը ամբողջությամբ համապատասխանացվեն մեր դասագրքերին, մեր դպրոցում չափորոշիչներին։ Մեր տեսանյութերը պատրաստում են STEM ոլորտի համալսարանում սովորող ուսանողները, որովհետև նրանք ավելի մոտ են գտնվում այդ դպրոցական STEM առարկաներին։ Մեր թարգմանությունները կատարում են Հայաստանի գիտական լավագույն լաբորատորիաների գիտաշխատողները, Ալիխանյանի ֆիզիկայի անվան լաբորատորիայի, Աշտարակի ֆիզիկայի ինստիտուտի եւ այլն։ Մեր նյութերը լավ են նրանով, որովհետև ձեր երեխան կարող է մի թեմայի կոնկրետ մի խնդիր ուղղակի վերցնել եւ դա սովորել։ Եթե նրան հետաքրքիր չէ այդ թեման եւ նա ցանկանում է ընդհանրապես հասկանալ, թե ինչպես լուծել մաթեմատիկայի կամ ֆիզիկայի որևէ ճշգրիտ խնդիր, ապա ուղղակի հոդվածի տեսանյութի կամ վարժության շնորհիվ նա կարող է արդեն իսկ դա ընկալել եւ օգտագործել հետագայում քննական առարկաների ժամանակ։ Նա անգամ կարող է օգտագործել մեր ստուգողականները, որպեսզի պարապել իր սեփական դպրոցի ստուգողականներին։ Ինչ է նշանակում STEM։ STEM դա հապավում է, որը բացվում է Science, Technology, Engineering and Math։ Բառացիորեն գիտություն, ինժեներիա, տեխնիկ, տեխնոլոգիաներ եւ մաթեմատիկա։ Բայց մենք STEM առարկաների տակ նաեւ հասկանում ենք կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա, մաթեմատիկան, տեղեկատվական տեխնոլոգիաները, ինֆորմատիկան եւ մնացած բոլոր գիտությունները։ 21-րդ դարի կրթության եւ գիտության եւ ընդհանրապես երկրի զարգացման հիմնասյուներից մեկն է, որովհետեւ ձեր երեխաները հետագայում մեծանան եւ շարունակեն այդ ոլորտում։ Կարեւոր է, որ դուք հենց այս պահից, հենց այս տարիքից հետևեք նրանց եւ փորձեք նրանց հետաքրքրությունն առաջացնել այդ ոլորտում։ Եվ մենք քան ակադեմիայով փորձում ենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի երեխաները հետաքրքրված սովորեն այդ առարկաներին։